Հիշում եք, որ 1996-ի ընտրություններին ասում էին, որ եթե ընդդիմությունը 100% ձայն էլ ստանա, իշխանությունը չենք տալու։ Արդյոք նույնը չէ Փաշինյանի ասածը, որ դեռ տվյալները չհրապարակված, ինքն իրեն հայտարարեց հաղթած։ Այն ու էլ նույնը ստե է։ Նիկոլ ասեց, հալա դեռ ընտրությունները չավարտված, մենք հաղթել ենք, ով ինչքան ձայն ստանա, մենք էլ չենք տալու իշխանությունը։ Իմաստը դա էր։ Իմաստը դա է։ Բա հալա ընտրությունները հաշվարկ չի գնացել, 10% են հաշվել ընտրատեղամասեր, դու ասում ես ես հաղթել եմ։ Հետո Դա ես ճիշտ չեմ համարում։ Մարդը պետք է միշտ անկախ իր դիրքից, բանից մի քիչ ավելի համեստ պետք է լինի։ Այդ օրը լսում էի Դեմիրճյանը, թե ոնց է ժողովրդի հետ զրույցը, ասում է, ես երբեք իմ դիմացինին չեմ վիրավորում, ես այդ մակարդակին չեմ ուզում։ Ինչի մի քանի ժամ հետո այդ պահը կգար, էլի մեկը դա լինելու էր, այն վաղ կասեր։ Ինչի ես թույլ տվել, որ այդ թեմայով ինձի տենց հարց տան։ Հենց զուտ դրա համար։ Ես չէի ուզել այդ հարցը ինձ տային, որ ես էլ պատասխանեմ։ Դե հələ վարչապետը դա ինչ է ուզում անի, էդի չեմ անում։ Ժողովրդին մի բան է, մի ճնշեմ, ճնշում տակը գցին ժողովրդին։ Ժողովուրդ հո մի բանը հանգիստ մնալ։ Ժողովրդին որ բան ճնշում են, էդի լավ չի, էդի վատ է։ Հա, բանի դա լի ճնշումն է, էդի տալիս ժողովրդին։ Ժողովուրդ մի ճնշեք։ Առանցին ժողովուրդը սաղ բան ըրած են։ Կես մարդ են ուժե դառած։